Ժողովուրդ ջան, այսօր մենք կսովորենք, ավել ճիշտ ես ձեզ կսովորեցնեմ, թե ինչպես Samsung-ում տեղադրել պին կոդ։ Ուրեմն մտնում ենք насտրոյկաներ, թերթում ենք մինչև էկրան բլոկիրովկի, այստեղ սեղմում ենք тип блокировки էկրանը։ Եվ այստեղ եթե մենք դրած ենք լինում արդեն պին կոդ, գրում ենք մեր հետևյալ պին կոդը։ Ստեղ մենք արդեն ունենք պին կոդ։ Մենք կսովորենք դնել, օրինակ, գծավորը։ Դնում ենք այստեղ, ստեղ մենք սենց գծեր ենք տանում։ Օրինակ այսպես։ Երկու անգամ։ Հետո սեղմում ենք подтвердить։ Սեղմում ենք принять և մենք արդեն վերջացրինք։ Շնորհակալություն դիտելու համար։